Քննարկում ենք հարց համար 34-ը Հայաստանի Հանրապետության Եվրասիական տնտեսական միության մասին 2014 թվականի մայիսի 29-ի պայմանագրի միանալու մասին 2014 թվականի հոկտեմբերի 10-ի պայմանագրում փոփոխություններ կատարելու մասին արձանագրությունը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը։ Զեկուցող էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Վարչապետ, ես կարծում եմ սխալմունք կա եղել պարոն Գրիգորյան։ Կներեք զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Օրենքի նախագիծը ներկայացվում, որով որով արձանագրությունն է վավերացվում կամ արձանագրությունն է հաստատվում, որը արդյունք է այն պայմանավորվածությունների, որ դուք դեկտեմբեր ամսին ԵԹՄ երկրների ղեկավարների հետ ձեռք բերեցիք, մասնավորապես համաձայն արձանագրության այն արտոնյալ սակագները, որ Հայաստանի Հանրապետությունը դեռևս 15 թվականին ստացել է, որոնք ավարտվում էին 20 թվականի հունվարին, երկարաձգվում են մինչև 21 թվականի հունվար։ Իրականության մեջ ինչի վրա սա կտարածվի և ինչ ազդեցություն կունենա, փորձեմ կարճ նկարագրել։ Սա վերաբերվում է մի շարք պարենային և արդյունաբերական ապրանքներին, որոնց գինը ըստ էության միջինում 3%-ով կնվազի այս արձանագրության ուժի մեջ մտնելու պահից, և մասնավորապես խոսքը կվերաբերվի հետևյալ ապրանքներին՝ դա միս, կարակ, բրինձ, ձետ, մարգարին, ծխախոտի հումք, պարարտանյութ, մի շարք դեղագործական արտադրանքների, պարարտանյութերի, մշակված կաշվետ, հանգարժեք քարերի և մի շարք այլ ապրանքների վրա։ Կոդերը 640-ն են, այսինքն ապրանքատեսակները, և ես կարծում եմ մենք գործընթացը ներպետական, քանի որ բոլոր մնացած երկրները արդեն ավարտել են, մենք էլ արագ ընթաց կապահովենք, և օրենքի ուժի մեջ մտնելու պահից անմիջապես կկիրառվեն այս արտոնյալ սակագները, ինչ ազդեցություն կունենա կրկնեմ մի շարք կարևոր ապրանքների գների վրա կամ գների նվազման վրա, բայց ես օգտվելով առիթից ուզում եմ մի բան էլ հավելեմ, որ ես վերջի շրջանում մարտ-ապրիլ ամիսների ընթացքում տեղի ունեցա ԵԱՏՄ հանձնաժողովի խորհրդի 3 նիստ, արդյունքում որոշումներ են կայացվել, որոնք 3 մտան ուժի մեջ, և այդ որոշումների համաձայն բոլոր երկրների համար ԵԱՏՄ-ը 3-րդ երկրներից ներմուծված մասնավորապես գյուղմթերքի նկատմամբ կիրառվելու է ժամանակավորապես զրոյական մաքսատուրք, դա վերաբերվելու է նաև բրնձին, մի շարք այլ պարենային ապրանքների և նաև ախտահանիչ և մի շարք բժշկական նյութերի։ Դա մենք 3 հրապարակեցինք, այսօր կարծում եմ արդեն բոլորի համար հասանելի կլինի կոնկրետ ցանկը։ Համփոփելով ասեմ, որ դա վավերացման կարիք չունի, որովհետև տարածվում է բոլորի վրա, հարցը, որ ես ներկայացնում եմ, վերաբերվում է միայն Հայաստանի արտոնություններին, նրանք ժամանակավոր են, սրանք մինչև տարեվերջ։ Առաջարկում եմ հավանության արժանացնել և օրշուտ ուղարկել ազգային ժողով վավերացման։ Շնորհակալություն։